Վերջերս Բարեկայան ցառայությունում շատացել են քաղաքացիների դիմում բողոքները կապված վարչական իրավախախտումների վերաբերյալ որոշումների վճարման հետ։ Բարեկայան ցառայությունում կատարված ուսումնասիրությունների արդյունքում բացվել են մի շարք հանգամանքներ, որոնց պատճառով վճարման ընթացքում իհայտ են գալիս խնդիրներ։ Խնդիրը կայանում է նրանում, որ Բարեկայան ցառայության ստեղծումից իվեր այդ 6 ամիսների ընթացքում բարեկների կազմած վարչական իրավախախտման արձանագրությունների թիվը կրկնակի displgar, եւ ավելի անգամ շատացել է նախորդ ժամանակահատվածի համեմատ այդ իսկ պատճառով էլ այդ խնդրին առնչվող քաղաքացիների թիվը բնականոն ձևով արդեն մեծացել է Խնդիրն այ այս է քաղաքացին ստանում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը терմինալով կամ բանկի միջոցով կատարում է վճարում սակայն ողորմ ժամանակած պարզվում է որ խախտման համար վճարումը չի կատարվել Ու այդ խնդիրների հիմնական մեծ մասը կապված է քաղաքացիների կողմից վճարումների ոչ պատշաճ իրականացման հետ ինչպես նաև բանկերում բանկերի աշխատակիցների կողմից վճարումների ոչ պատշաճ մուտքագրումների հետ Եթե որոշում եք կայացված, որ քաղաքացին ծուգանվել է օրինակ 20000 դրամի չափով, նա τερմինալը մուտքանում 20000 դրամ։ Չի նկատում, որ պահվում է որոշակի գումար միշտ orthավճար, այսինքն τερմինալն ընդունում է 19700 դրամ։ Փաստորեն տուգանքն ամբողջովին չի վճարվում եւ այն ավտոմատ կերպով ուղարկվում է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ տարածված 1 այլ խնդիր էլ կա, երբ քաղաքացին τερմինալում մուտք է անում ոչ ճիշտ համարներ, այսինքն չիմ մուտքագրում հաշվի համարը, իսկ որոշման համարը սխալ։ Այս անգամ նույնպես գումարը մուտք է լինում հաշվի համարին, սակայն բարեկի արժանագրած ուղանկը մնում է չվճարված։ Բանկում վճարումների հետ կապված լինում է հետևյալ խնդիրը։ Բանկի աշխատակիցը որոշման համարը մուտքագրելիս կամ սխալ թվեր է նշում, կամ թվանշանների միջև ավելացնում է այսպիսի նշան կամ այլերբասած drop։ Համակարգը չի ընդունում նման մուտքագրում, գումարը փոխանցվում է հաշվի համարին, սակայն տվյալ որոշման սխալ մուտքագրման պատճառով երկին տուգանկը համարվում է չմուծված։ Քաղաքացիների կողմից Պարեկային ճարրայության ղորձնությունության հետ կապված բողոքները դիմումները Պարեկային ճարրայության ղեկավարության անմիջական ուշադրության կենտրոնում են։ Մոտ ապագայում պարեկների կողմից վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունները կազմվելու են պլանշետների միջոցով, եւ տեղում տպվելու է աճման կտրոնները տրվելու է քաղաքացիներին, ինչն էլ ավելի դյուրինացնելու եւ հեշտացնելու վճարման պրոցեսը։ Սրան շնորհիվ էլ կլուծվի Ձերագրի անընդհեռնելյության հարցը եւ քահակացում կմատուցվի ավելի ворակյալ ծառայություն։ Ինչը քահակացիներ՝ ቱգանկի վճարումներ կատարելից եղեկ ուշադիր։ Հաշվե համարի համար նախատեսված վայրում նշեք որոշման կտրոնի ներքևի հատվացի հաշվե համարի թվերը, իսկ որոշման համարի համար նախատեսված վայրում որոշման կտրոնի վերևի հատվածում նշված թվերը։ Մուտքագրելիս ստուգեք որոշման համարը, եթե տերմինալը պահանջում է միշտորթավճար, վճարեք ավելյալ դրամը։ Սրանք ման թուկներ են որոնց սույգ կատալելու դեպքում զերծ կմնակ հավելյալ քաշքշուկներից իսկ եթե արդեն բախվել եք նման խնդիրների դիմեք բարեկային ծառայություն